Բարի երեկո, հարգելի լրագրող գործընկերներ, հարգելի բարեկամներ, տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի, իսկ այնուհետև խորհրդի նիստերը, եւ գործադիր մարմնի նիստերը եւ խորհրդի նիստը վայելել Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ պարոն Սարգսյանը, օրակարգում եղել է 1 հարց, կառավարության ծրագրի քննարկումը, Եվ Վարչապետ Կարապետյանը Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի եւ գործադիր մարմնի ներկայացուցիչներին ներկայացրեց Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի նախնական տարբերակը։ Բնականաբար եղան հարցեր, տասնյակից ավել հարցեր, մենք դեռ ունենք 1-2 օր ժամանակ, որպեսզի քննարկենք եւ ունենանք վերջնական տարբերակը կառավարության ծրագրի, բայց հիմնականում պետք է նշեմ, որ ծրագիրը բխում է Հայաստանի Հանրապետության նախագահի ծրագրային հիմնադրույթներից, նախագահ Սարգսյանի փետրվարի 12-ի ծրագրային ելույթից, որտեղ հաշվի առելով սահմանական բարեփոխումները եւ նոր իրականությունը, պարոն նախագահը մատնանշում էր երկրում բարեփոխումների իրականացումը հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Եվ բնականաբար նաեւ Կարապետյանի կառավարությունը եւ Կարապետյանի կառավարության ծրագիրը պետք է ունենար ազդակներ, որոնք հիմնականում բխում են նախագահ Սարգսյանի ծրագրային ելույթից։ Եվ պետք է նշեմ, որ նախնական տարբերակում հստակ կան առաջնահերթություններ, առաջնահերթություններից առաջինն է նաև, որ այսօր մեր հանրային կյանքի բոլոր ոլորտները կարիք ունեն համակարգային բարեփոխումների։ Ինչպես եւ նախկինում, այսպես այս ծրագրում եւս շատ լուրջ տեղ է հատկացվում Հայաստանի Հանրապետության ներքին եւ արտաքին անվտանգությանը։ Անվտանգության հիմնախնդիրները մնում են մեզ համար ամենաարդիականը, եւ բնականաբար հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում անվտանգության եւ արտաքին քաղաքականության պատասխանատուն Հայաստանի Հանրապետության նախագահն է, եւ այս կառավարությունն էլ նախագահ Սարգսյանի վստահությունը եւ Հանրապետական կուսակցության վստահությունն ունի, եւ արտաքին քաղաքականության ոլորտում եւ անվտանգության համակարգի ոլորտում հիմնական թեզերը վերցված են նախագահի ծրագրային ելույթներից եւ այն փիլիսոփայությունից, որի մասին խոսել է Հանրապետության նախագահը, ինչպես նաեւ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը կառավարության հարց ու պատասխանի ժամանակ։ Այստեղ անվտանգության համակարգի ամրապնդում, արդիականացում, արտահարավերների դիմակայում։ Արտաքին քաղաքականության վերաբերյալ պետք է նշեմ, որ մենք շահունակելու ենք մեր գործընկերների հարաբերությունների զարգացումը, բնականաբար Լեռնային Ղարաբաղի հիմնահարցում Հայաստանի Հանրապետության կառավարության, բնականաբար իշխող քաղաքական ուժի կարծիքը մնում է հստակ, մենք պետք է քայլեր ձեռնարկենք բանակցությունների միջոցով, Միսկի խմբի համանախագահության ձևաչափով հասնենք քննդրի արդարացի կարգավորմանը, եւ մեր նպատակն է Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը։ Շատ կարեւոր է նաեւ այս ծրագրում տնտեսական բարեփոխումների խնդիրը, պետք է նշեմ, որ ծրագիրը ինքը կարելի ասել երկար ռազմավարություն ունի, բայց քանի որ իրավական առումով այս կառավարությունը պետք է գործի մինչև ապրիլյան ընտրությունները, բնականաբար շատ կոնկրետ է ամեն ինչ գրված, եւ գոնե փաստացի եւ իրական եւ դեյուրե 6 ամսյա ծրագիր է սա կառավարության, որովհետեւ հակառակ դեպքում դուք կարող ամեն մեղադրեիք, որ դուք երկարաժամկետ ծրագրեր եք գրել, ինչ իմանաք, որ ով է հաջողության հասնելու պարլամենտական ընտրությունն է, բայց այնուամենայնիվ այստեղ կա եւս հաջողության հասնելու դեպքում ապագա ռազմավարության մասին խոսք կա, տնտեսության հիմնախնդիրներն են մեզ համար շատ կարեւոր, պետք է քայլեր ձեռնարկենք եւ կառավարությունը եւ իշխող կուսակցությունը անելու են հնարավորը, որպեսզի ներդրումային ավելի առողջ միջավայր ձևավորվի, օգտվել, օգտագործել հայ ազգի, ես թյուրքահայության նախ եւ առաջ եւ մեր ազգի ամբողջ մտավոր եւ ֆինանսական ներուժը այս ներդրումային միջավայրի իրականացման եւ բարելավելու համար։ Բնականաբար այստեղ շատ կարեւոր են նաեւ սոցիալական հիմնախնդիրները, ուզում եմ հատուկ նշել կրթության որակի բարձրացման մասին, կրթությունը մեզ համար ամենաառասկային խնդիրներից մեկն է, եւ պետք է նշեմ, որ այս կառավարության ծրագրում առանձնակի լուրջ ուշադրություն պետք է դարձվի մարզային եւ գյուղական դպրոցներին, որովհետեւ միզև դիսբալանս կա քաղաքի եւ գյուղական դպրոցների միջեւ, մենք կարիք ունենք շատ ավելի հայացք ուղղել դեպի գյուղական համայնքներ, դեպի գյուղական համայնքների կրթական հաստատություններ, որը կարծում եմ շատ կարեւոր է։ Կոռուպցիայի դեմ պայքարը եւս նախանշված է կառավարության ծրագրում, բնականաբար կառավարությունը կառաջարկի նաև քաղաքական մեծամասնության հետ միասին
իրականացնել նաև օրենսդրական բարեփոխումներ, եթե դրա անհրաժեշտությունը կա կոռուպցիայի պայքարի ավելի արդյունավետ պայքարի համար։ Թերևս այսքանը ուզում եմ ևս մեկ անգամ մատնանշել, որ տնտեսությունը, սոցիալական արդարության խնդիրները, կրթության հիմնախնդիրները, ազգային անվտանգությունը, ներքին և արտաքին անվտանգությունը, արդարության ամրապնդումը մեր հասարակության մեջ, այն կարևորագույն հիմնադրույթներն են, որոնք կառավարության ծրագրի նախնական տարբերակում առկա են, և ևս մեկ անգամ ուզում եմ մատնանշել, որ այս ամենը բխում է նախագահ Սարգսյանի ծրագրային դրույթներից և փետրվարի 12-ի ծրագրային ելույթից։ Շնորհակալություն ու շարժության համար, համեցեք։ Ինչ նոր քայլեր կան կոնկրետ ոլորտներում, որ կա արգելու է այս ծրագրում և չկար Թովիկ Ալթունյանի ժամանակ, և ինչ հնարավորություններ տեսնում 6 ամսում էական փոփոխություն, արդյոք սրանք ուղղակի քայլեր են ապագայի համար լինք ստեղծող, թե կոնկրետ արդյունքներ մարդիկ տեսնելու են 6 ամսում, ու դա կարծում եմ մանրամասնեք տնտեսության և պաշտպանական ոլորտներում ինչ կոնկրետ քայլեր։ Քանի որ այսօր տեղի ունեցել են ընդամենը նախնական տարբերակի քննարկում, և դուք դեռ հնարավորություն կունենաք ծանոթանալու ամբողջական տարբերակին ազգային ժողովում, ես ճիշտ է չեմ համարում, քանի դեռ չկա ամբողջական տարբերակը, և դեռևս քաղաքական մեծամասնությունը և կառավարության ներկայացուցիչները քննարկում են տարբեր առաջարկություններ, ես հիմա փակագծերը բացեմ։ Ես ձեզ ընդհանուր առմամբ ներկայացրեցի այն իրավիճակը, որ այսօր մենք ունենք, և ապագա ծրագիրը կարծում եմ 5-7 ուրբաթ օրը կքննարկվի ազգային ժողովում, դուք հնարավորություն կունենաք նաև լուսաբանելու թե վարչապետի ելույթը, թե հարցու պատասխանը, թե պատգամավորների մեր ելույթները, և նոր արդեն դրանից հետո ամբողջական տարբերակի կգաք։ Նայած էականը ով ինչ է հասկանում։ Այնուամենայնիվ այս կառավարության ծրագրի նախնական տարբերակը բավականին կոնկրետ թիրախներ է ընտրել, և ես կարծում եմ, որ ճիշտ նվիրված պատասխանատու աշխատանքի արդյունքում բոլորս միասին, նաև ձեր լրացվամիջոցների օժանդակությամբ կարող ենք հասնել որոշակի դրական տեղաշարժի։ Այո։ Այո։ Նման քննարկում պարոն նախագահի հետ չի եղել։ Նման քննարկում պարոն նախագահի չի եղել, պարոն առաջին նախագահ Հարգարժան պարոն Տեր-Պետրոսյանն արձագանքել է կենտրոնական բանկը, ես ավելացնելու բան չունեմ։ Կառավարության ծրագրի մասով ասեցի, սա դեռևս նախնական տարբերակն է, դուք հնարավորություն կունենաք կառավարության ծրագիրը լուսաբանել ազգային ժողովում քննարկման ժամանակ։ Ավարտեց։ Այո, կառավարությունը իրական նիստ կհրավիրի, կառավարության նիստում կընդունվի, այնուհետև կգա ազգային ժողով, և ազգային ժողովը կքննարկի կառավարության ծրագիրը։ Ներողություն։ Դե հիմա մենք արդեն արտահայտ ռեժիմով աշխատում ենք, տեղյակ է, որ ազգային ժողովը այսօր սկսել արտահայտ նիստի աշխատանքները, կառավարությունն է օրակարգը հաստատողը, եթե կառավարության օրակարգում փոփոխություն կանի, բնականաբար մենք ազգային ժողով կառնակակ թույլ տվեք ես ավարտը։ Ես ճիշտ է սովոր եմ, երբ որ խոսում եմ, բայց և կարծում եմ, որ արտահայտ կարգով մենք կքննարկենք և ժամկետների մեջ կտեղավորվենք։ Դուք գիտեք, որ 23-ը վերջի ժամկետն է, ես կարծում եմ, որ մինչև ուրբաթ երեկոյան մենք կավարտենք և կքվիարկենք կառավարության ծրագիրը։ Համեցեք։ Դուք Հովիկ Աբրահամյանին և Գայբ պարոն Հովիկ Այո, և պարոն Հովիկ Աբրահամյանը, և պարոն Գագիկ Բեգլարյանը մասնակցել են Հայաստանի Հանրապետական կուսակցության և գործադիր մարմնի և խորհրդի նիստին, և պարոն Բեգլարյանը և պարոն Աբրահամյանի տրամադրությունը շատ բարձր էր, նրանք կառուցողական, արդյունավետ աշխատում են, աշխատելու են մեր թիմի կազմում, և մամուլի գրած բոլոր հեքիաթների մի հավատացեք, և Աբրահամյանը և Բեգլարյանը մեր հանրապետական թիմի առանցքային անդամներ են։ Վարչապետ Կարապետյանի նկատի ունեք։ Ես ասել եմ, կորը կգա բարին հետը, ես չէ, որ պետք է որոշեմ, Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի
ինքն է որոշում անդամակցել այս կամ այն կուսակցությանը։ Այն որ պարոն Կարեն Կարապետյանը մեր քաղաքական թիմի ներկայացուցիչ է, որի ղեկավարը Հայաստանի Հանրապետության նախագահն է, դա նորություն չէ։ Պարոն Կարապետյանը եղել է Երևանի ավականու հանրապետական ցուցակում, Երևանի հանրապետական ավականու ֆրակցիան նրան առաջարկել եւ մեր գործադիր Նարմինի ժամանակին Երևանի քաղաքապետի պաշտոնում, այսօր նա մեր քաղաքական թիմի անդամ է, կլինի նա կուսակցության, կլինի նա կուսակցական, չլինի նա կուսակցական, օրը կգա բարին հետը, կորոշենք ինքը եւ հանրապետության նախագահը։ Ավարտեցինք, համեցեք։ Այսօր մեր եթերում Սամվել Բաբայանը Հայաստանի Ղարաբաղի նախագահի պաշտպանության նախարարության հանդես եկել, ասելով որ պատերազմական քաղաքացիական պատերազմական վիճակում քաղաքացիական անձին պաշտպանության նախարարները Դա պարոն Բաբայանի կարծիք արտահայտելու իրավունքն է, բնականաբար անկախ պարոն Բաբայանի կարծիքից մենք ունենք մեր կարծիքը եւ մենք կարծում ենք, որ այս զինվորական նաեւ նոր սահմանադրության իրողությունների ժամանակ զինվորական բարձրագույն պաշտոնա գլխավոր շտաբի պետն է, գլխավոր շտաբի պետը բարձրաստիճան եւ պրոֆեսիոնալ եւ ուղի անցած պաշտոնյա է եւ զինվորական է գեներալ պարոն Մովսես Հակոբյանը, իսկ պաշտպանության նախարարի արչեւ, որը քաղաքացիական անձ եւ քաղաքական պաշտոնյա է, ծառայած են ոչ պակաս կարեւորագույն հիմնախնդիրներ, դա ռազմաքաղաքական դիվանագիտությունն է, արտաքին եւ ներքին գնումների իրականացումն է, ռազմահայնասիրական դասիրակությունն է, բանակ ազգ խնդրի լուծումն է, բանակը, ասիկա զիվաց ուժերը ոչ թե բեր, այլ որպես տնտեսության լոկոմոտիվ իրականացումն է այդ ծրագրը, եւ ես համոզված եմ, որ պարոն Վիգեն Սարգսյանը մեր բոլորիս օժանդակությամբ կիրականացնի իր վրա դրված պարտավորությունները բարձր մակարդակով, եւ պարոն Սամվել Բաբայանը տարիներ անց միգուցե վերանայի դիրքորոշումը։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։